Hangisztem magára, ha furán hangisztem. Դամանի մետ ամարը, ու չի պախնի, չի համարձակվի։ Գիտեմ, հենց դրա համար ավելի շատ եմ անհանգստանում, որ ավելի մեծ հիմարություն չանի։ Մի անհանգստացի, երկու ժամից հետո մենք հեռու կլինենք բոլոր խնդիրներից, բան չէ մնաց։ Այս բոլոր խնդիրները մի անուն ունեն, հերո։ Ես ինչ պետք է իմանեմ, ինչ ասեմ, ինչ անեմ ես։ Ասեմ ինչ անես, կհետաքրքրվես կիմանաս։ Ու այդ պլանների մասին ես պիտի պարտադիր իմանամ, մամատ հաստատ գիտի, կգնաս կհետաքրքրվես, գաս կզանգես կասես։ Ես պիտի ամեն ինչ իմանամ, որ սկսեմ գործել։ Ինչ էիք ուզում ասել։ Հիվանդի տղան մեզ մոտ ուրիշ բաժանմունքում պարկած է։ Չուզեցի ներսում ասել, որ կարող էր լսել, չնայած քնած էր։ Հրոն։ Հա։ Բայց ինչ ա եղել։ Ես մենակ ընտանիքի անդամներից մեկի օգնությամբ կարող եմ դուրս գալ։ Ու եթե ինչ-որ մեկը չօգնեց, ես դուրս գալ ուղղակի չեմ կարող։ Ռաֆ, ես քո ցանկացած որոշում կընդունեմ։ Մենակ թե դու ինձ պատասխանի, կօգնես ինձ, թե չէ։ Կօգնես ինձ։